բայց ապագայի մասին ավելի կարևոր է ապագայի մասին խոսել։ Ինչ պետք է մենք անենք, ինչպես։ Ես էլի ուզում եմ ասել, որ մենք այս տարածաշրջանում պետք է կարողանանք ապրել, ուրիշ տարբերակ չկա։ Էլի մենք մի բանաձևի մեջ ենք, երբ որ մեզ են համարում թշնամի, մենք ենք համարում թշնամի, մեզ են համարում թշնամի, մենք ենք համարում թշնամի։ Ինչքան մեզ են համարում թշնամի, այնքան մենք ավելի շատ ենք համարում թշնամի, ինչքան մենք ավելի շատ ենք համարում թշնամի, այնքան մեզ ավելի շատ են համարում թշնամի։ Ու այս թափանիվը արդեն շատ երբ նույնիսկ դժվար է հիշել, թե սա երբանից է պտտվում։ Բայց այս թափանիվի հետ պետք է մի բան անել։ Մենք ես ինչ եմ մտածում, որն է այս իրավիճակից դուրս գալու ելքը։ Առաջինը մենք խնդիր պետք է ձևակերպենք, մենք Հայաստանը պետք է նորովի կառուցենք։ Այն Հայաստանը, որը կառուցվել է, պետք է արձանագրենք, որ իրոք, այո, եւ դա մենք պաշտոնապես ընդունում ենք, որ այդ ձեր սերունդը, այն սերունդը, որը խորհրդային միության ժամանակ ապրել է, ձեր սերունդը կառուցել է, բայց ցավոք վերջին 30 տարվա մեջ մենք այդ կառուցածին շատ բան չենք կարողացել ավելացնել։ Ցավոք։ Եթե ավելացվել են, այ ձեր ասած դղյակներն են ավելացել։ Եթե ավելացել են շվեյցարական բանկերում միլիոններն են ավելացել։ Եթե ավելացել են, կոռուպցիան է ավելացել։ Բայց մենք են Հայաստանը, այս Հայաստանը մենք պետք է նորովի կառուցենք։ Եվ ես էլի եմ ասում, մենք պետք է ձևակերպենք մեր երազանքը, մենք պետք է վերախմբագրենք մեր երազանքը։ Մեր երազանքները պետք է լինեն ոչ թե երկնքում անհասանելի։ Մեր երազանքները պետք է լինեն մեր աչքի առաջ, մեր երազանքները պետք է լինեն մեր ոտքերի տակ։ Մեր երազանքը պետք է լինի մեր հայրենիքի ամեն քառակուսի մետրը, որը մենք աշխատանքով պետք է շենացնենք։ Անվտանգությունը պետք է ապահովենք։ Առաջին, գիտեք, անվտանգության ապահովման առումով ես շատ կարևոր եմ համարում կոմունիկացիաների բացումը։ Եթե որևէ մեկը ձեզ կասի, որ այդ կոմունիկացիաների բացման թեման ձեռնտու է միայն Ադրբեջանին, խնդրում եմ չհավատալ։ Եթե որևէ մեկը կասի դա ձեռնտու է միայն Հայաստանին, դրան էլ չհավատա։ Դա ձեռնտու է բոլորին, որովհետև այդ խորհրդային ժամանակների այդ Հայաստանը կառուցվել է նաև նրա շնորհիվ, որ Հայաստանը բոլոր 4 կողմերից երկաթուղի էլ է ունեցել, ճանապարհ էլ է ունեցել, օդել է ունեցել։ Եվ երբ որ ասում են, որ այս աղետը չպետք է վատնմի, մսխվի, մենք պետք է նորովի կառուցենք Հայաստանը։ Բայց դա չենք կարող մենք այնպես անել, այնպիսի լուծումներով, որ ձեռնտու լինի միայն մեզ։ Մենք պետք է ունենանք այնպիսի լուծումներ, որ ձեռնտու լինի նաև միջավայրի։ Բայց որը մեր շահերին չհակադրվի։ Եվ մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Այո, մենք պետք է ունենանք երկաթուղի, որը մեզ կապի Ռուսաստանի Դաշնության հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որը մեզ կկապի Սև ծովից Պարսից ծոցի հետ։ Եվ մենք պետք է աշխատենք, եւ մենք պետք է աշխատելով մեր երազանքը ձևակերպենք։ Այ իրանք են մեր երազանքը, արի։ Իրանք են, եկեք հələ բոլորդ էլ եկեք։ Մենք պետք է մենք պարտք ունենք, մենք այ մեր նահատակների առաջ մեր պարտքը չկարողացանք կատարել, չկարողացանք հասնել նրան, որ իրանց երջանկությունը ապահովել, մեր երազանքը եւ գործայի իրանց երջանկությունը պետք է լինի։ Եվ մենք պետք է առաջին հերթին մտածենք իրանց մասին, եւ մենք պետք է այս երկիրը կառուցենք նորովի, շենացնենք քառակուսի մետր առ քառակուսի մետր, որպես այս երեխեքի տաղանդը ծաղկի։ Եվ դրա համար մենք պետք է մեր տեղը, դերը, մեր կեցվածքը
տարածաշրջանի մեր ընկալումը դիտարկենք այս նոր միջավայրով։ Մենք պետք է մեզ համար դաժան խոստովանություններ անենք եւ դաժան արձանագրումներ անենք։ Եվ մենք պետք է գնանք այս ճանապարհով, որովհետեւ ուրիշ ճանապարհ չկա։ Ուրիշ ճանապարհը մեզ ոչ մի տեղ չի տանում։ Որովհետեւ այդ ուրիշ ճանապարհի ընթացքում 30 տարի, երբ որ ասում ենք ես ինչ այսինչ թալանես, ինչ աչքով են տալիս։ Ասում են բանակ ենք պահում, առաջնագիծ ենք պահում։ Հետո 2016 թվականին պարզվեց, որ 80-ականների զենքերից ենքով մենք ոչ մի բան չունենք։ Հետո պարզվեց, որ այդ աչքով տված գումարները Եվրոպաներում հյուրանոցներ են, առանձնատներ են, դղյակներ են, կվարտիրաներ են։ Հետ կբերենք։ Ու իրանք, այդ մարդիկ ինձ խորհուրդ են տալիս փախնել։ Այդ դուք եք պա, ես Եվրոպայում տուն չունեմ ու դղյակ չունեմ, որ կամ Ամերիկայում։ Այդ դուք եք, որ ամեն օր մտածել եք ձեր փախնելու մասին եւ մտածել եք որտեղ եք փախնելու, որտեղ եք պատասպարվելու։ Ես փախնելու տեղ չունեմ։ Իմ գնալու եւ փախնելու տեղը այս է, Ուջանի գյուղա մեջն է։ Ուջանի գյուղա մեջն է։ Եվ Ուջանի ժողովուրդը կարա որոշի թե ինչ անի։ Հեշտ չի լինելու ժողովուրդ, հեշտ չէր։ Եվ հեշտ չի լինելու։ Բայց ես ուզում եմ, որ մենք որոշենք, որ մենք մեր երազանքը իրականացնելու ենք։ Մեր երազանքը իրականացնելու ենք եւ այս երեխեքը հպարտ են լինելու։ Ձեզանով, մեզանով, իրենց հայրենիքով ու իրենց պատմությունով։ Այո, որովհետեւ մենք կռվել ենք մինչեւ վերջին վարկյանը, երբ հնարավոր էր կռվել, մինչեւ ամենավերջին վարկյանը։ Մենք կանգնել ենք մինչև ամենավերջին վարկյանը եւ մենք կանգնած ենք եւ մենք հպարտ ենք եւ մենք խոնարհ ենք, մենք խոնարհվում ենք մեր նահատակների առաջ եւ ես խոնարհվում եմ ձեր առաջ որովհետեւ այսօր Հայաստանը կա ձեր շնորհիվ ձեր կամքի շնորհիվ, ձեր վճռականության շնորհիվ։ Այսօր, երբ որ ասում եմ Հայաստանում բախումներ չեն եղել, դուք եք դրա գարանտը երաշխավորը, դուք եք որ թույլ չեք տվել։ Այսօր խոսում են դավաճանությունից։ Թող դավաճանությունից խոսան նրանք, ովքեր պատերազմի ժամանակ ասում են, զանգում են գեներալներին, ասում են, կարա ինչ եք եկել այդտեղ կռվում, եկեք Երևան կռվեք։ Այդտեղ ինչ գործ ունեք, իշխանության եկեք հանրապետության կառավարության շենքը գրոհեք։ Ոչ մեկի կախել պետք չի, բոլորին, գիտեք ինչ էդ եմ, գիտեմ, որ դուք դրա համար մեզ շատ եք մեղադրում։ Մեր ամենամեծ պրոբլեմն եղել է այն, որ մենք ուզեցել ենք ամեն ինչ լինի օրենքով։ Դեմոկրատիա։ Եվ դա ընկալվել է որպես փուլություն։ Մենք ուզեցել ենք, որ ամեն ինչ լինի արդար եւ ազնիվ։ Եվ դա ընկալվել է որպես միամտություն։ Եվ երևի կա միամտություն։ Եվ երևի մենք պատասխան ունենք այդ միամտության համար տալու, բայց ձեր առաջ ժողովուրդ։ Ձեր առաջ եք պատասխանատու։ Եվ այսօր մենք դեկտեմբերից ասում են, որ եկեք անենք արտահերթ ընտրություններ։ Ասում են, չէ, չպետք է անենք արտահերթ ընտրություններ, որտեղ իրանք չեն ուզում, որ ժողովուրդը որոշի։ Բայց մենք ասել ենք մի բան, մենք ժողովրդից ստացած իշխանությունը կարանք հանձնենք միայն ժողովրդին, որևէ միջոցով։ Եվ դուք գնացեք որոշեք։ Եվ դուք գնացեք որոշեք։ Ինչ որոշեք կիրագործենք։ Եթե կորոշեք, որ ինձ պետքա պատժեք, դուք ինձ կպատժեք։ Եթե որոշեք, որ ուրիշների պետքա պատժենք, ուրիշներին պիտի պատժենք։ Բայց առաջին մեր այսօրվա ամենամեծ պրոբլեմը դատարաններն են։ Մենք դատավորներին տվեցինք ազատություն եւ անկախություն։ Տվեցինք ազատություն եւ անկախություն։ Դատավորները
20 տարի Հայաստանում ինքնուրույն որոշում կայացնելու հնարավորություն չեն ունեցել։ Եվ մենք տվեցինք իրանց այդ հնարավորությունը, բայց նրանց մի մասը, ոչ բոլորը, այդ հնարավորությունը օգտագործեցին, որ վազեցին իրանց հին տերերի մոտ նրանց կամքը կատարելու։ Եվ իրանք դրա համար պետքա պատժվեն, բայց դուք այսօր մեր ձեռները թուլացած են, ժողովուրդ ջան, որտեղ այս պատերազմը, այս պարտությունը շատ մեծ հարված էր մեզ։ Եվ այդ պարտությունը ամբողջը իմ վրա եմ վերցնում մի բանի համար, որ դուք ձեզ պարտված չզգաք, պարտությունը իմն է։ Ես եմ դրա մեղավորն ու պատասխանատուն, եւ ես ամբողջը վերցնում եմ ինձ վրա մի բանի համար, որ դուք ձեզ հանկարծ պարտված չզգաք, հանկարծ դուք ձեզ պարտված չզգաք։ Դու էլ լիզգա, մենք Եվ ենք զգա։ եթե ես անելիք ունեմ այդտեղ, ես իմ անելիքը կանեմ։ Միջև վերջ եւ ամնացոր, միջև վերջին վարկյանը կկանգնեմ հանուն ձեր հաղթանակի։ Պարտությունը ինձ հաղթանակը ձեզ։ Պարտությունը ինձ հաղթանակը ձեզ։ Եվ ես համոզված եմ, որ դուք ամեն անգամ ձեր հաղթանակին տեր կկանգնեք եւ ամեն անգամ կհաղթեք, որովհետեւ դուք հզոր ժողովուրդ եք եւ ժողովրդի դեմ Հայաստանում խաղ չի եղել ու չկա։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորով, ու խոնարհվում եմ բոլորի տանը։ Լավ եղեք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Մեծ հետևով եմ Ռեալ պետք է այդպես Հա, էտել եք սուբվենցիան ներկայացրել։ Նոր սուբվենցիայով ինչ ներկայացնել։ Սուբվենցիան մեր ամենասիրած ծրագիրն է, որտեղ մի մասը դուք համայնքն է տալիս, մի մասը կառավարում։ Սուբվենցիայով ինչ որ ենթակառուցվածքներ ինչ որ ներկայացնեք, բավարար է։ Իմ ես պետականություն ես 30 տարի, գիտեք ձեր սխալն եմ, էլի, որ այդ ընտանիքներում, այդ արնոտ հաց լապած ընտանիքներում մեծացած երեխեքին կամ դրանց հնարավորություն եք տվել իշխանության մեջ։ Չկան ազնիվ մարդիկ, ազնվագույն մարդիկ, այդ դատարանները վերից վար, դատավորը ասում է իմ տղեն պետք է լինի դատավոր, գիտես։ Այն որ նայում եմ ձեր խորհրդարանում, այդ Վճռաբեկ դատարանի նախագահ եք նշանակում։ Այդ չէ, Վճռաբեկ դատարանի քրեական պալատի դոկտորա, դրան դոկտոր որտեղ են տվել, տրամաբանություն չունի։ Արադ Միրզոյանը հարցը տալիս ինքն անտրամաբանական է պատասխանում։ Գևորգ են, գյուղի Գևորգը հարցը տալիս անտրամաբանական, դոկտոր կադրերին որտեղից են։